Իսկ ինչ վերաբերվում է, ասենք, Սիրիա թուրքերի մտնելուն կոնկրետ ու այս պահին 102-րդ բազան 7 չախկովը կամ Էժան գազը 102-րդ բազայի տեսքով որ կա, իրենք քրդերին հանդիպել են, որոնց որ քուրդը Իրանից այտենց պանիկական վախ չունի, ոնց որ մեր որոշ ազգի ներկայացուցիչները, դրա պատճառով ծանր տեխնիկայի դեմ, ավիացիայի դեմ, ծանր հրետանու դեմ կանգնում են գնդացիրներով, ավտոմատներով եւ ձեռքի շարժական հակատանկային եւ ձեռքի շարժական հակաօթային միջոցներով եւ կարողանում են դանդաղացնել, իսկ շատ հաճախ նաեւ կանգնացնել թուրքական բանակի եւ իր պաշտպանության տակ գտնված նուսրայիտների, այդ ջեբխետան նուսրայի թակնված հիմա ուրի շանուն կա, Անսար Ալ-Շամ, թե Աշխար Ալ-Շամ, սենց Շամ, հա, այդ դրանց դեմ կարողանում են կանգնեն եւ կայնացնեն այն դեպքում, որ թուրք ունի ծանր հրետանի, ծանր տեխնիկա, հեռու խփող հրետանի, ասենք, ավիացիա, եւ դրա դեմ կանգնում է ձերքի միջոցներով քրդական բանակը։ Իսկ մենք, բացի այդ դրանից, որ այդ նույն ձերքի միջոցները թեկուս մի քիչ ավելի քիչ կիլոմետրաժ, ասենք, ծածկող, ոչ այդքան հզոր ձերքի միջոցներ, բայց մենք ունենք հզոր հակատանկային արտիլերիա, փողային այդ պուշկեքը կոչվածը, այդ թոփերով կարող ենք հսկայական քանակ թուրքական զրահատեխնիկա մսաղացի մեջով անցկացնենք, մեր հակաօթային համակարգը երևի այս տարածքում լավագույնն է, ու իր լավագույն լինելը նա կհաստատի եւս մի անգամ մոտ մի ամիս, ամիս կես հետո, երբ որ դա տեղի ունենա, կհասկանաք ինչի հետ է։ Հա, ուրեմն հակա տանկային ու հակաօթային էս մեր հնարավորությունները, որ ի վիճակի են թուրքական բանակին շատ լուրջ պրոբլեմ դառնալ, դրան եթե գումարենք մեր ձերքի շարժական միջոցները, թուրքական բանակ ուղղակի շանս չունի Արաքսը անցնելու, ուղղակի շանս չունի, մանավանդ հաշվի առնելով, որ Արաքսը անցնելու համար ինքը մոտավորապես 9 տեղ ունենալու, որտեղ կարողանալու է այդ 9 տեղի վրա որոշ ասենց ժամանակավոր կամուրջներ, շարժական կամուրջներ տեղադրելով անցնի, բայց այդ կամուրջներով անցնելու համար նա հսկայական քանակ տեխնիկա եւ զորք պիտի կուտակի այդտեղ, իսկ այդ կուտակված տարածքներին դու կկարողանաս հեռավոր արտիլերիայով թե հրետանու հրթիռային հատվածով, թե փողային, ասենք, հեռավոր արտիլերիայով, նո համեմատաբար հեռավոր, ասենք, մենք փողային արտիլերիա ունենք, որ մի քանի տասնյակ կիլոմետր է խփում, կարող ենք այնպես լուրջ ազդեցություն իրենց վրա գործել, որ այդ շարքերը քանդվեն, ոնց որ 16 թվականին Աղդամի ուղությունից Ակնայի վրա գրող պատրաստող, ասենք, Աղդամի շրջանից Ակնայի տարածքի վրա, ասենք, մեծ խմբավորումը, որը պատրաստվել էր եւ մեր փողային հրետանու ազդեցության տակ ծրվեց, այն նմանատիպ իրավիճակի մեջ մենք կարողանանք նաեւ Օսմանյան Թուրքիային քցենք, ընդհանրապես թույլ չտալով, որ իրանք ներխուժեն Արաքսի ձախապը։ Խնդիրը որն է այդտեղ, մեր համեմատականը քրդերի հետ, քրդերի կորուսների նկատմամբ, ինչպես նաև թուրքերի եւ արաբների կորուսների նկատմամբ, իրենց իմունիտետը բավականին բարձր է, մերը շատ ցածր է, շատ։ Ես որ հիշում եմ 90 թվականին ցանկացած Ֆիդայու զոհվելը մեր ջոկատներին կոլապսի մեջ էր գցում եւ հաճախ ճակատը բացում էինք, եթում էինք թաղման մեր ընկերոջը, մեր պարտքը տալ, դա ձևական բնույթ իհարկե որոշ մարդկանց մոտ կրում էր, որ նկարվի մի երկու տեղ, բան չգիտեմ, բայց հիմնականում դա մեր այդ իմունիտետի բացակայություններ ընկերոջ կորուստի նկատմամբ։ Հա, բա հլը պատկերացնում եք, ինչքան մենք կորուստներ կունենանք խաղաղ բնակչի մեջ, եթե թուրքերի հետ սկսենք հեռավոր հրետանիով փոխհրաձգությունները։ Մենք ոչ մի բան չենք անում անգամ այդ հատվածում, որ խաղաղ բնակիչը պաշտպանված լինի,
Եթե որոշ սահմանային հատվածում բնակավայրերում շատ չնչին քանակով բնակիչներ իրանց տան նկուղները Մերսկասպյան թուրքերի այդ սահմանակից տարածքում, այդ պրիֆրանտավոյ պալասայում շատ քիչ մարդիկ իրենց նկուղները նենց են արել, որ կարան նույնիսկ արտիլերիայի հարվածներ ընդունեն, այդ իրենց նախաձեռնությամբ ոչ մի պետական ծրագիր Լևոնից սկսած առեսօր չի իրագործվում, պետական ծրագրերը եղել են չինովնիկների ֆանտազիան մաքսիմում հերիքելը, ասենք մանկապարտեզի շենքում, ինչ-որ կամ դպրոցի շենքում բամբաոբեժիշ անեն, որ այդ շենքը բլելուց ասենք փակի իրանց կոնսերվացնի այնտեղ, երկու տեղա թե երեք տեղա, որ ասենք բամբաոբեժիշայի բանը ինձ դուր ա գալի ճիշտ ձևը, էլի մնացած տեղերում հա գնդակից կպաշտպանի, խոշոր տրամաչափ գնդացրից կպաշտպանի, բայց լայնածավալ գործողությունները դա նաև հրետանի է, իսկ Օսմանների ուղղության վրա ոչ մի բան չկա։ Երևանում բարձրարկ շենքերը ոնց կառուցվում էին սովետի ժամանակ, միջուկային զենք ունեցող սովետը չէր վախենում, այտենց էլ հիմա է կառուցվում բարձրարկ շենքերը, չունենալով ոչ մի ապաստարաններ, չունենալով ուղղակի ոչ մի ապաստարաններ, ապաստարանների դեր ինչ որտեղ պիտի խաղան ստորգետնյա ավտոկայանները, հա մի գուցե կոնկրետ այդ պահին կպնելուց, բայց դրանք սարսափելի քիչ են։ Մեկ, երկրորդը ոչ մի ստայանկա կամ մետրո չի կարա փոխարինի ապաստարան, որտեղ ջրի պաշար կա, որտեղ զուգարան կա, որտեղ ուտելիքի պաշար կա, անհրաժեշտության դեպքում փոշու և ասենք քիմիական զենքի դեմ պաշտպանվելու ասենք հակագազներ են լինում, չկա տենց բան ոչ մի տեղ, իսկ պիտի լինի։ Կարճ ասած, մենք թուրքական բանակը կկանգնացնենք միանշանակ, բայց կորուսները մեր լինելու են հսկայական խաղաղ բնակության մեջ։ Ես հիմա դա չեմ ասում նրա համար, որ մեր խաղաղ բնակիչը սկսի պանիկայի մեջ ընկնել, ոչ, ուղեղներից զոր տվեք հարգելիներ, հիշեք, որ հլվոր 7 չախ կովեր են, հլվոր, ու բայց կարան լինեն նիհար կովեր, և համապատասխան ձևով պատրաստվեք։ Հովսեփի ժամանակ այդ բանը, ֆարաոնի խորհրդականը պահեսները ցորեն լցրեց, իսկ դուք ընդհանրապես ձեր սեփական տների հայատներում մառան կառուցեք, որի մեջ ձեր մեծ փորերը աճացնելու համար սնունդ կուտակեք, որ անհրաժեշտության ձեր դեպքում ձեր ընտանիքով կետակ շենքից դուրս մառանի մեջ կպահկվեք, որտեղ շենքը բլվելու հատկություն ունի, ու շենքի մեջ եղած մառանը դա սարսափելի քիչ է ձեր ապահովությունը գարանտիա տալու համար։ Չգիտեմ, ինչքանով ստացվեց իմ համեմատականը, մի քիչ սումբուր երևի խոսացի, բայց ինձ, քանի որ շատ մոտ է իմ ազգի կորուստն էլ, ձեռքբերումներն էլ, ես մի քիչ էմոցիոնալ եմ այդ թեմաների շուրջ խոսում։ Սկանով վերջ, բարով մնաք։ Սայդյոտ։